Գյումրու քաղաքապետի շուրջ այս ամեն ինչը տեղի ունեցողը դուք ինքներդ համարում եք օրենքի շրջանակներում, թե այնուամենայնիվ, ինչպես ասում են կրկին ընդդիմադիրները, իշխանությունը չի հանդուրժում ընդդիմադիր համայնքապետերի։ Գիտեք, մենք մասնակցել ենք ընտրություններին եւ մեզ համար ընդհանրապես անընդունելի է եղել որոշ օդիոզ դեմքերի մասնակցությունը այդ ընտրություններին։ Իշխանությունները իրենք են հրահրել եւ իրենք են ստեղծել այս ճգնաժամը։ Ամեն անգամ ընտրությունները սև ու սպիտակի նախկին ներկա այս դիլեմայի մեջ դնելով մարդկանց։ Արդյունքը սա է։ Ով չգիտեր Վարդան Ղուկասյանի հետագիծը եւ նրա կառավարման ձևերը։ Ըստ էության իմ խորին համոզմամբ տեղի ունեցել Գյումրիին անարժանորեն վատություն անելու քաղաքական գործարք։ Վարդանիկին բերել, Վարդան Ղուկասյանին բերել դարձնել մրցակից, որպեսզի ուրեմն կարողանա գործող իշխանությունը իր առավելությունը ընդգծի, բայց արդյունքում տեղի ունեցել այն, ինչ տեղի ունեցել։ Նոր խաղացողներ են մտել եւ փոքր այսպես խմբերով կարողացել են մեծամասնություն վերցնել։ Եվ ավելի վտանգավոր բան սպասվում է արդեն 2026 թվականին արդեն ԱԺ-ի մասով։ Համապետական ընտրություններին այսօր խոսվում է նույնիսկ, որ այդ ընտրությունների հետ զուգահեռ կարող է նոր ընտրություններ լինեն նաև արտահերթ ընտրություններ տեղական մակարդակում, եթե հնարավոր չլինի այլ ֆրակցիաների հետ պայմանավորվել, որ կարծես թե չի ստացվում։